նստածուցի շարունակվում է, գնալով ավելի ցուրտ է դառնում, միջոցներ ենք ձեռնարկում, դրա հետ կապված, հիմա այստեղ փոքրիկ վառարան ունենք, որը մեզ կօգնի տաքանալ, բայց ճիշտ ասած նպատակը ավելի կարևոր է մեզ համար։ Շուրջ 15-20 հոգի մնում են այստեղ, ցուրտ է, բայց քնապարկերն են մեզ օգնում, վառարաններն են մեզ օգնում, այդ քնապարկերը շատ շահարկվեց մեր սեփական քնապարկերը, որոնք եղել են դիրքերում, մեր բանակումներին եւ այլն, այդ քնապարկերով մենք նաեւ հիմա այստեղ ենք պատասպանում ցրտից։ Մենք տարբեր ազդակներ ենք ստանում, այսպես եթե մի քիչ նահանջեք, հանդիպում հնարավոր է կազմակերպել, եթե չգիտեմ, սա լինի, սա հնարավոր է, եկեք կան կառուցողական դաշտ, վերահաստատում ենք, որ մենք կառուցողական դաշտում ենք, մեր մտահոգությունները շատ հստակ ձևակերպված են, եւ եթե որևէ այդպեսի առաջարկ լինի ուղիղ մեզ, մենք խնդիր ունենք հասկանալու, արդյոք նախարարը պատրաստ է մեզ այդ բանակցությունների սեղանին նստել, եթե որևէ այդպեսի ուղի առաջարկ լինի, անպայման կքննարկենք եւ կպատասխանենք, նպատակն էլ եմ ասում, ունենալ ազգային եւ առաջադեմ կրթություն։